Եկելենք միտեղ, որտեղ մենք Հայաստանի ապագայի շատ կոնկրետ նախագիծ ենք դնում սեղանին։ Եվ սա շատ կարևոր փուլ է։ Եվ մենք այս փուլը պետք է շատ ակտիվ լինենք որպես կուսակցություն։ Որովհետև մենք հիմա ասում ենք, պարզա որ դա շատ ցավոտ հարց է, եւ դա ուրիշի տունը չի, դա իմ տունն է։ Տան խնդիր կա, ճանապարհի խնդիր կա, բայց ես ուզում եմ մենք արձանագրենք, որ մենք էլի ոչ մի տան, ոչ մի գյուղի, ոչ մի ճանապարհի հարց չենք լուծում։ Մենք Հայաստանի Հանրապետության առաջիկա տասնամյակներում լինելիության հարցն ենք լուծում։ Եվ մենք լուծելու ենք այդ հարցը։ Ուրիշ տարբերակ չունենք, որովհետև դա մեր առաքելությունն է, դա քաղաքացիական պայմանագրի կուսակցության առաքելությունն է։